Առաջին դեսպանն եք Հայաստանի Հանրապետությունում։ Այս տարի մենք նշում ենք մեր դիվանագիտական հարաբերությունների հաստատման 25-ամյակը։ Եվ ես հուսով եմ եւ համոզված եմ, որ ձեր նշանակումը նաեւ այս 25-ամյա հոբելյանին առիթ կհանդիսանա մեր ավելի ակտիվացնելու մեր երկու երկրների մեջ հարաբերությունները։ Muchas gracias, señor presidente. Un honor para mí estar aquí. Մեծ արգո բարո նախագահ, ինձ համար նաեւ մեծ պատիվ է լինել այստեղ եւ պատմական մի բան է, որ մենք միասինք հիշում ենք։ Ցանկանում եմ նաև փոխանցել մեր երկրի նախագահի Պանամայի հանրապետության նախագահի Լաուրենտինո Կորտեսի ջերմողջույնները, եւ կարծում եմ, որ այո, մենք կարողանանք ավելի մտերմանալ երկու երկրներով եւ խթանել երկու ոմանի հարաբերությունները։ No sé si le doy tiempo a usted para que haga esa traducción y sigo yo.